Ոչին։ Մի բան ուզում եմ հատուկա նկարեմ այն մարդկանց համար, ովքեր որ սպրովակացիա են տարածում, որ մթամ պոստերում հաշ չկա, զինվորը սոված է, տեսեք, ամեն ինչ կա, նեղրով, խտածրած կաթով, անֆետներով, այնքան այսպիսի պայոկներ կա, ժողովուրդ ջան, այս հիմնական տնես սնունդը, արամ նաժեցույցը, հրապարնակությունը, ըհը, տեսեք, նույնիսկ խնձոր են դրում է ճողովքը, բնական սոկով, ստում եք, անֆետներով, սել հալոց մանիք,